Պարնես դիրոջ եղ, պարնես գրեր, շնորհակալ ենք Աստծուց յամեց ողորմության համար։ Գիտեք, ամեն օր մեր բոլորի կյանքի մեջ, երբ որ Աստված լուսաբացկեն է, նպատակը մեկն է, պարնես գրեր, որ մենք ավելի մոտենանք Աստծուն, ավելի ճանչնանք Աստծուն, գրեր, պարնես։ Եվ իմ սրտում ստրված է խոսալու Մատթեոս ավետարանից, որտեղ որ Հիսուսը խոսում է բոլորիս հետ եւ ցույց է տալիս մի դուր, մի ճանապար, որի միջով մենք բոլորս պետք է անցնենք։ Եվ ես ուզում եմ կարդալ այդ համարը եւ խոսքս շարունակեմ։ Դա Մատթեոս ավետարան 7-րդ գլխի մեջ է գրված, 13 համարն եմ կարդալու, 13 համարից։ «Նեղ դռնեն ներս մտեք վասնզի, լայն ու ընդարձակ է այն դուռը ու այն ճամպան, որ դեպի կորուստ կտանի, և շատ որ են անոնք, որ անկեքը մտնեն. Վասնզի նեղ է այն դուռը ու նեղված է այն ճամպան, որ դեպի կյանք կտանի, և քչվոր են անոնք, որ զանիկակը գտնեն»։ Եղբայրներ գրեր։ Եվ այս խոսքերը, երբ որ ես կարդացի, կարծես թե Աստված ուզեցավ ավելի ցույց տալ այս խոսքերի կարևորությունը և խորհուրդը մեր բոլորի կյանքի մեջ։ Տեսեք, եղբայրներ գրեր, նեղ դուռը պետք է փնտրել, որտեղ Հիսուս ասում է, քչվոր են զանոնք, որ կգտնեն։ Ես մի բան եմ ուզում մենք այդպես նայենք, և թող լինի սա խոստովանություն նաև, երբ որ մենք նեղության մեջ ենք, մենք ինչ ենք փնտրում, ճիշտը խոստովանվենք, այդ նեղությունից դուրս գալ։ Բայց Սուրբ Գիրքը ասում է, որ քչվոր են, որ զանիկակը գտնեն, այսինքն նեղ դուռ գտնողները քչվոր են, եղբայրներ գրեր։ Քրիստոսն է այդ դուռը, գիտեք, Քրիստոսի մեջ ապրելն է այդ դուռը, Քրիստոսի ճանապարհների մեջ քայլելն է այդ դուռը։ Հիշում եք Հովանու 10-րդ գլխի մեջ Հիսուս ինչ ասաց, ես եմ բարի հովիվը, ես եմ ոչխարների դուռը, ով որ ինձի կա, պիտի ներս մտնի և արոտ պիտի գտնե։ Դա կյանքի արոտի մասին է խոսքը, եղբայրներ գրեր, և այդ կյանքի արոտի մեջ կա նեղություն, կա դժվարություն, կա տարապան, կա վիշտ, որտև Հիսուսը ինքը, եթե Տեր ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունն ու կյանքը, մեկը հորմոտ չի կա, եթե ոչ ինձանով, այսինքն երկինք տանող ճանապարհը Քրիստոսն է, և այդ դուռը նեղ է, եղբայրներ գրեր, և այդ դուռը բացվավ Գողգոտայում, մենք բոլորս գիտենք, խաչի վրա բացվավ երկնքի դուռը Քրիստոսի տարապանքների ու չաշճարանքների շնորհիվ։ Եվ Հիսուսը ասում է, որ մենք էլ իան հավատացողները այդ դռնով պիտի մտնեն։ Երկնքի դուռը Քրիստոսն է, որը Գողգոտայում է բացվել։ Եվ եթե այսօր մենք այս դուռը չենք փնտրել, ուր եղբայրներ, դրա համար Հիսուսը ասեց, որ քչվոր են, որ զանիկակը գտնեն։ Եվ թող Աստված օգնե, որպեսզի այսօր մեր խնդրվածքը, որ մենք եկել ենք տիրոջ առաջ, ուր եղբայրներ, ոչ թե լինի լայն դուռը, ոչ թե լինի այն դուռը, այն ճանապարհը, որը մեզ Աստծուց կհեռեցնե։ Հիշում եք, երբ որ անարակ որդին որոշում կայացրեց հոր տնից հեռանալ, ինքը այդպես իր ամեն ունեցվածքը, հասանելիքը առավ ու օրեցօր հեռացավ հոր տնից, օրեցօր նա հեռանում էր հայրական տնից, հայրական օրհնությունից, սիրելիներ։ Եվ Աստված չի ուզում, որ մենք հեռանանք, Տերը ուզում է, որ մենք իրան մոտենանք։ Եվ Եսայա մարգարին ասում է, տիրոջը խնդրեցեք, քանի որ նա կգտնվի, տիրոջը կանչեցեք, քանի որ նա մոտ է։ Աստված այսօր քեզ մոտ է, իրավորդի Հիսուս Քրիստոսով։ Եվ Հիսուս Քրիստոսին հավատալ դա չի նշանակում վերջանա ամեն նեղությունը, դժվարությունը, Հիսուսին հավատալ նշանակում է, Պողոս Առաքյալը կսե, ես հավանել եմ իմ տկարություններին,
վշտերին, ցավերին սիրելներ, այսինքն Քրիստոսի հետևել դա նշանակում է նեղ դռնով անցնել, այն ճանապարհով, որ Քրիստոսն է գնացել։ Չէ՞ որ մենք խոսում ենք այն խորհրդի մասին, որ եկեղեցին դա Քրիստոսի հարսն է երկրի վրա։ Եվ Հիսուս ասեց, եթե ինձ արեցին, ձեզ էլ պիտի անեն։ Եթե փեսան նեղություն է գրել, եթե փեսային խաչել են, նեղ ճանապարհով է անցել Քրիստոսը, ինչ եք մտածում, հարս է ճանապարհով պիտի չանցնի։ Եթե փեսան Գողգոտայում խաչվել է, հարս է ճանապարհով պիտի չանցնի։ Չէ՞ որ Գողգոտայում է հարսը ծնվել Քրիստոսի կողում։ Եվ հայտնության երրորդ գլխի մեջ Աստծո խոսքը ուղված է եկեղեցուն, ես կարդալու եմ այդ համարը, Ֆիլադելֆիայի եկեղեցուն Աստծո խոսք է ուղված, դա մեզ է ուղված, եղբայրներ քուրեր, որ Աստված ասում է, այսպես կսե Տերը, այսպես կսե այն սուրբը, այն ճշմարիտը, որ Դավիթի բանալին ունի, որ կբացե ու մեկը չկա, որ գոցե, և կգոցե ու մեկը չկա, որ բանա, ահա քո արջևդ բացված դուռը տրի, որ մեկը չի կրնա գոցե, վասնզի դու քիչմը կարողություն ունիս։ Գիտեք, ոչ բոլորին է Քրիստոս դուռը բացվում, եղբայրներ քուրեր, և Սուրբ Գիրքը ասում է, ահա քո արջև բացված դուռը տրի, և դու քիչմը կարողություն ունիս։ Տերը գիտե մեր կարողությունը, Տերը գիտե քո կարողությունը, Տերը գիտե քո վշտերը, գիտե քո դժվարությունները, բայց Տերը ուզում է, որ դու այն դուռը, որ քո առաջ է բացել, դա կյանքի դուռն է, մի թուլացի, մի ընկճվի, մի վախեցի, հապա հավատքով տես այդ, որ այդ դուռը, որը սկիզբն է հավիտենական կյանքի, քույրս, եղբայրս, որ դրա վերջը դա երկնքի արկայությունն է, և դրա համար Հիսուսը ասեց, որ ես եկա, որ դու կյանք ունենաք, ու էլ ավելին ունենաք։ Ուրեմն, մեզի պաշարած բոլոր ես վշտերը, մեր չորս բոլորը, որ պաշարել է նեղությունները, խնդիրներն ու դժվարությունները, քույր եղբայրներ, դրանք մեզ պետք է ոչ թե մեր հայացքը կդրեն Քրիստոսից, այլ հակառակը պետք է մեր հայացքը ավելի հաստատվի։ Մեր հավատքի նպատակը պետք է լինի Քրիստոսին հասնելը, Քրիստոսի մեջ գտնվելը, Քրիստոսի, Հիսուսը, որ այդ անցավ է ճանապարհով, քույր եղբայրներ, նա օրինակ թողեց ինձ ու քեզ, որ մենք յաջ շավիղներին հետևենք, և դրա համար Տերը ուզում է, որ իրականում մեր հավատքի նպատակը ոչ թե լինի եղբայրներ քույրեր ժամանակավոր ես կյանքի ինչ որ խնդիրների լուծումը, Տերը ուզում է, որ մեր հավատքի նպատակը լինի ինքը։ Եվ ես մի օրինակ եմ բերելու Սուրբ Գրքից, հիշում եք, երբ որ Հիսուսը հրաշք էր գործել և 5000 հոգի կերակրվել էին, և այս մարդիկ որոշեցին Հիսուսին փնտրել, որտև հացերից կերեքը շտացել էին, Հիսուսին էին փնտրում, և նավ նստան Հիսուսին փնտրելու համար, ճանապարհ անցան, և երբ որ կարդում ենք Հովանու 6-րդ գլխի մեջ գրված է, կսե, երբ որ գտան Հիսուսին, մոտեցան տիրոջ մոտ, և Տերը տեսնում էր իրանց սրդի հապագը, Տերը տեսնում էր իրանց սրդի խորհուրդները, իրանց հավատքի կարողությունը, գործը, որ իրանք նավ էին նստել, եկել էին Հիսուսին փնտրելու համար, և գտել էին Հիսուսին, բայց հետաքրքիր է, որ Հիսուսը չասեց, Տերը ձեզի օրհնի, որ եկաք իմ հետևից, Հիսուսը ասեց, դուք ինձ փնտրեք, որովհետև հացերից կերակ կշտացաք, բայց ես ձեզի կսեմ, գնացեք, գործեցեք ոչ թե կորստական կերակուրի համար, ոչ թե կորճող կերակուրի համար, այլ այն կերակուրի համար, որը հավիտենական կյանքի մեջ կմնա, որը որդին մարդոյ ձեզի պիտի տա, և Հայր Աստված կնկեց Յանիկա։ Ուրեմն, սիրելի եղբայր, սիրելի քույր, նայելով Աստծո խոսքին մենք տեսնում ենք, որ Հիսուսը ցույց է տալիս, որ եթե ես Յան եմ փնտրում, եթե ես նեղ դուռն եմ փնտրում, սիրելիներ, այդ նեղ դռան մեջ կա կյանքի արոտ, այդ նեղ դռան մեջ կա կյանքի հաց, թեպետ Պողոս առաքյալը չեք սե, թեպետ մենք արհամարված ենք, ընկած ենք, երեսե ցկված ենք, բայց տիրոջ երեսից արհամարված չենք,
Եվ կարդալու եմ 23 Սաղմոսը, եւ մենք աղոթքի ենք անգնելու քուր եղբայրներ։ Դավիթն է գրում այս Սաղմոսը, մենք բոլորս գիտենք այս Սաղմոսը։ Ես կարդալու եմ 아스팟 ուզում է որ մեր սիրտը այս խոսքերին հաղորդ դառնա ուրիշ բաներ եւ յուրաքանչյուրս մեր նեղության դժվարության մեջ Տեր ասես որտեւ դու քիչ մը կարողություն ունես եւ այդ կարողությունը մեզնից չէ Տերն է տվել Տերը իմ հովիվն է ես բանի մը կարողություն պիտի չունենամ Զիս խոդավետ արոտների մեջ կպարգեսնե Հանդարտ Ջերիքով ինձ կարաշնորթ է, հոգիս կնորոգ է, իր անվան համար արտարության ճամպաների մեջ կարաշնորթ է ինձ, թեև մավան շուկի ձորի մեջ էլ պտտեմ, չարեմ պիտի չվախնամ, վասնզի դու ինձ հետ ես, քուցուպ դու գավազանդ, անոնք զիս պիտի մխիտարեն, սեղան կպատրաստես իմ առջևս, իմ թշնամիներիս դիմաց, իմ գլուխս յուղով գործես, իմ բաժակս խիստ լեցուն է, Հիրավի բարերարությունն ու ողորմությունը ինձ հետ պիտի կան կյանքիս բոլոր օրերի մեջ ու շատ օրեր Տիրոջ տան մեջ պիտի բնակվին Տերը փառավորվի ամեն կանք աղոթքի Շնորհակալ ենք բարի հովիվ